Baron Vartanyan-ը շատ երկար ժամանակ համահայկական հիմնադրամի ղեկավարն է եղել, համաշխարհային հայկական գագաթնաժողովը պարակտում է հայերին։ Հարութ Սասունյանի հայտարարությունն է, գիտեք, որ կազմակերպում է այս իշխանությունը, երկու կաթողիկոսները հրաժարվել են, հայաղապահական դաշնակցությունը հրաժարվել է, Ռուսաստանի միությունը, հայերի միության ղեկավարությունը, միությունը հրաժարվել է, մի շարք արկառուն գործարաններ հրաժարվել են, բայց ես մարդը անում եմ, այտեսի դրա համար պարոն Հարութ Սասունյանը չի հայտարարություն արել, մի քանորից մենք հերթական անգամ ականատես կլինենք Հայաստանի ղեկավարության մի անհաջող դրսևորման, որը պարակտում է հայ ժողովրդին, միաժամանակ հավակնելով համախմբել նրան, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարեսին Էրենը կազմակերպել է այն ինչ, որ ամբարտավորեն անվանել է համաշխարհային հայկական գագաթնաժողով, որը տեղի կունենա Երևանում հոկտեմբերի 28-31-ը։ Սա ևս մեկ օրինակ է Հայաստանի կառավարության անկարողության պատշաճ կերպով զարգացնելու Հայաստանի ազգային շահերը, ընդհակառակը Հայաստանի կառավարությունը պարակտիչ ու չմտածված ծրագրերով վնաս է հասցնում հայկական շահերին, բավական ծավալուն նյութ է, խնդրեմ ձեր կարծիքը այս ամենի հետ կապված։ Նախ եւ առաջ եկեք վերհիշենք, թե այս համաժողովը երբ որ պլանավորվում էր, ինչ է հայտարարել, օրինակի համար Թուրքիայի արտգործ նախարարը հայտարարել է, որ Նիկոլին խանգարում է հայկական սփյուռքը, դա մեկ։ Ակնհայտ է, որ այս իշխանությունը, կարծում եմ, այս գագաթաժողովը օգտագործելու է նրա համար, որպեսզի Թուրքիան վստահացնի, որ սփյուռքը այլևս չի խանգարելու։ Ես չեմ զարմանա, եթե այս գագաթաժողովի գլխավոր թեմաները հերթով, բան Թուրքիային ասում է հերթով, ալիվին ասում է սպասի, այս գագաթաժողովի գլխավոր թեմաները ըստիս լինելու են կրկին, առաջինը այն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է շուտ հապույտ կնքեն խաղաղության պայմանագիր, որ Հայաստանը եւ Թուրքիան պետք է կարգավորեն հարաբերությունները շուտ հապույտ, այսինքն այս նիստի օրակարգը ինձ թվում է լինելու է դա, ավելին Նիկոլ Զարեի ձեռքերով ստեղծում է այլընտրանքային սփյուռք։ Եթե ձեզ թվում է, որ դավաճանները եւ թուրքամոլները միայն Հայաստանում են ապրում հայկական անձնագրով, դուք չարաչար սխալվում եք, իրենք կան ամենուրեք, թե Ամերիկայում, թե Ռուսաստանում, թե Ֆրանսիայում եւ ամենտեղ, նման մասաներ ամենտեղ էլ կան, եւ ակնհայտ է, որ Զարեն կարողացել է համախմբել այդ կուտոկին, որին բերելու է Հայաստան, եւ իրենց ձեռքերով փորձելու են ցույց տալ ամբողջ աշխարհին, որ Հայաստանը եւ Հայաստանի սփյուռքը դեմ չեն բարելավել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Նույնիսկ կարող է ինչ որ հայտարարության մեջ ուրացում լինի ցեղասպանության ճանաչման հարցին, կամ ընդհանրապես չի հիշատակվի դա, որովհետեւ մենք հասկացանք, որ եթե Հոյդան ներկայացված չի լինելու այնտեղ, ապա կարծում եմ, որ ոչ մեկ էլ հարցը չի բարձրացնի վեհապարների չմասնակցումը։ Հայտարարում է, գիտեք, թե ինչ ասել է Սփյուռք հայաղապահական դաշնակցություն եւ հայաղապահական, եւ բացի դրանից ամենամեծ համայնքը նաեւ Մոսկվայում, եթե Մոսկվայի միությունը ամենտեղ ոչ մեկի համար մենակ պարակտեմ բաժանեն, որ տենց վեր տա, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Սփյուռքում բոլոր երկրներում ամենաուժեղ կապը, ամենաուժեղ համախմբվածությունը ունի հայաբողոքն դաշնակցությունը, դա գաղտնիք չէ, եւ եթե դու այդ կուսակցությունը դուրս ես թողնում այս process-ից, նշանակում է քո process-ը արդեն թերի է, ավելին քո ազգի միավորող ամենագլխավոր երկու անձանց, մեր վեհապարներին, հա, վեհապարհայրապետին եւ Անտիլոսի վեհապարին, իրանց չմասնակցությունը նշանակում է, որ այս արդեն բանը չի կարող կոչել համահայկական։ Նաեւ ես մի քանի օր առաջ Արա Աբրամյանն էլ տեսա, որ ինքն էլ, հա, Ռուսաստանի կոնգրեսի միության նախագահը, իրան էլ, իրան չեն կանչել։ Ինքը հայտարարեց, որ իրան չեն կանչել, այսինքն ժողովուրդը որպեսզի հասկանա, ստեղծում այլընտրանքային սփյուռք, սփյուռք, որը ասելու է այն, ինչ ասում է Նիկոլը։ Բայց ես ձեզ բացատրեցի, ժողովուրդ ջան, թե ինչ է լինելու արդյունքում նրա, ինչ ասում է Նիկոլը։ Ոչ մի լավ բան չի լինելու, քանի Նիկոլը կա, եւ ես հույս ունեմ, որ չի ստացվի վժեցնել Սոչի հանդիպումը, հույս ունեմ, որ հանդիպումը քայլեր կանի, վերադառնա եւ մյուս շերտերն կարձականքեն եւ արցախը ինչպես է։ Ժողովուրդ, տեսեք, մենք կանգնած ենք կործանվելու եւ կիսակործանվելու
երկընտրանքի առջև։ Արդեն ասել, որ լավ է լինելու, ցավոք սրտի, ես չեմ կարողանում ասել, որովհետև մենք իրոք Հայաստան այս իշխանությունը հասցրել է մի վիճակի, երբ որ մենք կան կիսակործանվելու ենք կամ կործանվենք։ Ես կիսակործանման ճակատագրում եմ, ես հույս ունեմ, որ կիսակործանումից հետո լինելու է զարթոնք եւ մենք վերականգնելու ենք մեր համբավը։ Բայց դրա համար կրկնում եմ, ուշադիր եղեք ընդդիմության քայլերին, ես իրոք ձերպես հույս ունեմ, որ կնախաձեռնվեն թազա հանրահավաքներ, ակցիաներ, չգիտեմ ինչեր, որովհետև այս իշխանությունից օր առաջ պետք է ազատվել, մոռանալ իրենց գոյության մասին, բոլորին բերթերում առանց ջերմության տեղերում նստացնել, թող այնտեղ մինչև իրենց կյանքի վերջը նստեն ու մտածեն, որ չի կարող հայը հային դավաճանի ու մարսի։ Զանազան ճիճուներ մեջ են ընկել եւ Կոստանդին Զաթուլինի մեղադրում են, որ իբր Զանգեզուրի միջանցքին կողմ լինելու մեջ։ Նրանց անունները տալը կապականի իմեջը, բայց մեկ երկուսի անունը ստիպված են տալու, դրանցից մեկը Իոնիսյան երևի էլի, հա Դանիկը։ Իոնիսյանները շրջապատն իրպես ողորմելնեն են, որոնցից Ստեփան Գրիգորյանը թուրքական Անադոլու գործակալության բացահայտ ասել է իր դրական կարծիքը Զանգեզուրի միջանցքի մասին։ Սրանք թաքնված ինքնիշխան քողի տակ իրականում սպասարկում են թուրք-ադրբեջանական շահերը եւ հենց իրենք են կողմ միջանցքին։ Ավետիք Իշխանյանի գրառումն է, Իոնիսյանի եւ Ստեփան Գրիգորյանի ապրի Ավետիք Իշխանյանը, նաեւ գիտես վերջում մի բան էլ ասենք, որ եթե որևէ մեկին թվում է, որ արևմուտքը դեմ է այդ միջանցքին, ապա դուք չարաչար սխալվում եք, հետ գնացեք, նայեք բոլոր հնարավոր հարցազրույցները, այդ թվում Մակրոնի լինի, ով ուզում է լինի, եւ տեսեք, արդյոք կա մի տեղ, որտեղ արևմուտքի որևէ ներկայացուցիչ ասում է, որ ինքը դեմ է, որ Հայաստանի սահմանով անցնի միջանցք։ Կարթացի հրապարակ թերթը հարցազրույց է տվել Խզմալյանը, ասում է, ամեն անգամ Նիկոլի հետ հանդիպմանն ասել են, որ փակի Զաթուլինի մուտքը Հայաստան, կատարեց ուղղակի ուշացումով, հա, իստեղ որ թուրքական շահ հետապնդով բևեռածռական Գարշանկի հավաքածուների ինչ-որ բանի ներկայացիչ են, դրանում կարծեմ ոչ մեկ չի կասկածում։ Մի խոսքով հույս ունենանք, որ մենք կհասնենք լավ։ Այո, բայց ցավոք կետ-կետին ենք ասել կործանման եւ կիսակործանման, բայց այո, այսա հետևանքն է այդ ձեր ամփոփության, այդ ձեր դեմագոգիայի, անպատասխանատվության, մենք ընտրության չենք մասնակցել, մեր համար բոլոր նախագահները նույնն են, այս ակների այսպիսի մտածողության գործելակերպի մենք նրա հետ ենք, այս ամեն ինչի հետևանքն է, որ ցավոք ողջ հայ ժողովուրդն է, ազգը կրում է այս ամեն ինչը։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից ուղիղ եթերում կլինի Դավիթ Ջամալյանը, շնորհակալություն, պարոն։ Ես շնորհակալ եմ։